Պարոն Հարությունյան, խնդրում եմ մի փոքր պատմեք ժամանակին, երբ որ Տավուշում տեղի է ունեցել սահմանազատման աշխատանքներ, ովքեր են եղել ընդգրկված այդ հանձնաժողովներ, ինչ ձևով ճշգրտվել սահմանները, ովքեր էին հայկական կողմի ներկայացուցիչները, ինչ ձևի աշխատանքներ էին իրականացնում. Այս ժամանակ խնդիրը դրված է եղել վերականգնել հողօգտագործողների սահմանները. Հողօգտագործողներ կարող են լինել կոլխոզ, սովխոզ, բրիգադա, պետական ճանապարհ և այլև և սահմանի վերականգնողները եղել են երեք հիմնական հանձնաժողով. Հայկական Մովսիսյան Վլադիմիր Անչ գլխավորությամբ մասնագետներ են մասնակցել, ուրեմն մասնագետներ եղել է Վարդանյան Հենրիկ, Խաչատրյան Վանիկ, ես էի, և կարող պատահել էլի ժամանակի ընթացքում ընդգրկեին. Եղել է Ադրբեջանի կողմից, ուրեմն Ռազիզադեն ղեկավար, ոնց որ մեր Մովսյանն է, Սալմանով, դեղի Կիպրոս ձեմ ինստիտուտը եղել, ազգիպրոս ձեմ դրատրնուն է նա եղել, և Դադաշև Հաշնական Վարշան պետը, և մի հատ էլ մասնագետ գյուտեզիստ, ազգանը չեմ իշում, եղել են ռուսներից, ուրեմը հիմնականում մեծ է դա շատել են երկու ուգի, Որն էր եղել իրանց խնդիրը, այսինքն իրենք ինչ աշխատանքներին համակարգում ռուսները Ադրբեջանի և Հայաստանի մասնագիտական, մենք մասնագիտական ճիշտ մոտեցում ցուցաբերենք, դրանք ներկայացուցիչների մասնագիտական ներկայացուցիչ. Իրենց ներկայությունը օգնում էր երկու կողմերին? Պարտադիր իրանց մասնագիտ, եթե վեճեր առաջանում, իրանք գալիս էին մասնագիտորեն, ասում են ես դա Տարասիկ և Լոգինով երկու ուգի մեզ հետ։ Այսինքն այդ միջնորդավորված, երբ որ միջնորդ գոյություն ունի երկու կողմեր մեջ, դա դրական առումով է ազդում։ Միայն դրական։ Մեզ հետ մենք ինչքան որ աշխատել ենք երկու միջև 4 տարի կարծեմ, չէ միջում 42 տարի անցել։ Մոտավորապես քանի տարի է այո տևել է սահմանազատման գործում։ Ինչքան ինչպես մի 3-4 տարի տևեց, որտև պատահում էր երկար ժամանակ մի կետի վրաներ կանգնում էինք, բայց վեջ բան չի եղել, որտեղ ռուսները գալիս էին, մասնագիտական վեջ բանը ասում էին, մենք էլ որպես մասնագիտներ ընդունում էինք իրան ճիշտ խորհուրդները, այդ այն նկանի։ Ինչ ձևով էր ընթանում սահմանազատում, օրինակ հիմա տեսեք հանձնաժողովներ են կազմած, հաջորդ փուլը ինչպես պետք է ընթանա սահմանազատում։ Մասնագետները պետք է վերականգնեն գետերը, որ գոյություն ունի, որ ժամանակ են դրել, մասնագետական։ Գետեր նշանակում է քարտեզներ համապատասխան։ Քարտեզների վրա գետեր, այդ գետերը ամրացնում են Ստուլբեկովի կոորդինատները, նկատի ունենք։ Կոորդինատներն էլ կետերի վրա կարող պատահել կոորդինատ չլներ, ըլներ ուղղակի սահմանակետ, այդ սահմանակետը երկաթ բետոն է, սույն է, մեկու 20 բարձրությամբ, 60 սանտի հողի տակ են տավում, 20 սանտի փորում էին մի մետր ռադիուսով փոսեն անում, որ ջուրը բանլնի, և 20 սանտի էլ վերևից երևում էր, որտեղ գերբնել ուղջուներ ծուցել է հաջորդ գետի։ Այդ է դրեցին հողօգտագործողի սահմանները, և դա ոչ մի կապ չուներ պետական սահմանի հետ, որտեղ իրազում չէին պետական սահմանները։ Այսինքն դուք զուտ վարչական սահմաններն եք ճշգրտել։ Միայն ու միայն։ Վարչական սահմաններով չի կարելի համարել պետական սահմաններ։ Վարչական սահմանը կարող լինել կոլխոզի սահման, սովխոզի սահման, ֆերմայի սահման, հողօգտագործողի, սեփականատիրոջ սահման, բայց պետական արդեն պետությունը, դա Անվտանգության Կոմիտեն
զամանապահների միջոցով դա վերակա։ Պարոն Հարությունյան, հիմա երբ որ հստակ սահմանազատում է լինում, ինչպես պետք է այդ ժամանակի հաստատած, այսպես ասած, ստատուս քվոն խախտվի կամ ինչպես պետք է որոշվի այս տարածքն է իրենց է, այն տարածքն է մենը, ինչ ձևով պետք է գնա։ Կոորդինատոր։ Եվ հստակ քարտեզներով, այսինքն քարտեզներով։ Քարտեզները կան։ Դուք օրինակ այդ թվականին որ թվականի քարտեզներով էիք աշխատում։ Վարչական սահմանները 45 թվական է։ Մեր դա պետական նշանակյան չէ։ Դու 45 թվի վարչական սահմաներով։ Վարչական սահմաներով։ Են ես որ հիմա որ վերականգնում են արդեն ազնաժողային ստեղծ ու պետական օրեն են կոորդինատներով վերականգնում։ Ինչն է էական այս գործընթացի մեջ, ինչնին ամենաշատ ուշադրություն պետք է դարձնել, որ պետությունը չկորցնի։ Կոորդինատները եթե հատրեն չկորցնի։ Կոորդինատները կոորդինատային սիստեմ, համակարգ, այդ համակարգով պետք է վերականգնի։ Ձեզ մոտ քարտեզն եմ տեսնում, ես պիտի խնդրեմ դուք ցույց տաք ամենախոցելի հատվածը, որ այդ ժամանակ սահմանազատման կամ վարչական սահմանների վերականգնման ժամանակ եղել։ Ինչ ես խոցելի սահման, չի եղել մեր ժամանակ։ Այսինքն որը վիճահարույց է եղել, վիճահարույց համարը չի եղել։ Օրինակ են ձեր պատահում, որ շենքեր կում, գետը գալիս էր լինում, դրան վրա դնում էինք, դրա համար Մովսեսյանի և Ռազիզադե փոխանակում էին կատարում, գետը դնում էին, բայց մեր ուրիշներից մեզ հատուցում էին, եթե դեպքի եղել, բայց ոչ թե վիճաբանական, այլ մասնագիտական։ Այսինքն որտեղ, որ օրինակ ենթադրենք, գյուղի միջով էր կամ տան միջով էր, տան մոտ էր, այդ գետը փոխանակում լինում էր։ Այդպես բան չի եղել, որ տան միջով լինի, գյուղից դուրս գոմա եղել, բան եղել, դա հնարավոր էր, որ մոտ կողքից ասեն։ Նույնիսկ գոմի, եթե այդտեղ ինչ-որ խնդիր է լինում, փոխանակում է։ Անպայման փոխանակումը կատարում է Մովսեսյանի և Ռազիզադե։ Հարթ էր ընթանում ընդհանրապես հազնաժողով։ Մեզ մեր ժամանակ շատ հարթ էր, ոչ պրոբլեմ չկա, որտեղ գոյություններ մասնագիտություն, մասնագիտական առումով նրանք էլ են, չեն կարող ասեն մասնագետ չէ, մենք էլ չեն կարող, մասնագետ ուրեն այդ կետերը դնում էին, հենց որ շատ նորմալ է։ Ասացիք, որ 4 տարի մոտ տևել է սահմանազատումը, հնարավոր ընդհանրապես այդ գործընթացը արագ իրականացնել, թե դա տևական տնտղելու այսպես ասած ժամանակ։ Մենք գետը կոորդինատը ճշտելու, հենց որ դա արագության հետ կապ չունի, մասնագիտական մոտեցում պտել երկու կողմ, երեք կողմից, իսկ մասնագետները պտի համոզվեն, որ գետը ճիշտը։ Եթե մասնագետները համոզվում են, դա պրոբլեմ չի լինի։ Սահմանի այդ հատվածում աշխատանքները, որ այդ կոորդինատները, այդ կետերը ճշտում էիք, երկու հանձնաժողովները գալիս էին կանգնում, ինչպես էր, այդ գործընթացը ինչպես էր ընթանում։ Մեր կողմից կար գյուտիզիստ նայեր, իրանց կողմից գյուտիզիստ ռուսները գալիս էին։ Երեք կողմով միասին կանգնում էիք այդ հատվածում ու որոշում։ Ու որոշում, ճիշտ է։ Հետո ներկայացնում էիք հանձնաժողովի նախագահներին, իրենք… Նախագահներին կանչում էիք, ասում էիք ես իրանք, ասում են դրեք, դրում էիք։ Մի ուշագրավ պատմություն կա, որ շատ եմ պատմում, Վլադիմիր Մովսեսյանի հետ կապված, որ ադրբեջանցիները նրան տարել էին, ինչից հետո էր դա այդպես եղել։ Հետ եղել էր, եվ որ ոսկե պարոմ ընդեմ միած եկեղեցի կա, կուխնել ախպոր կա, ադրբեջի կանայք, ադրբեջանցի կանայք, ասում էին ստորագրեք, հետա ախպրտվեք մեզ, Մովսեսյանը բնականը չէր ստորագրի, դրա համար մեկենան շրջապատեցին կանայքը, բերեցին գյուղ, և Մովսեսյանը ստիպում էին, որ բան անի։ Այսինքն ադրբեջանցի կանայք։ Ադրբեջանցի կանայք, Մովսեսյանը բերեցին գյուղ։ Գյուղ ոսկեպար։ Ոսկեպարի գյուղը, չէ Ղազախ, բերին Ղազախ, դա մենք էլ հետևից եկան, մի վրա ուշացում չէին դարձնում, Մովսեսյանը ստիպում էին, որ բան անի։
Ստորագրի այդ հատվածը իրենց դա։ Ստորագրի, որ դա Ադրբեջանին դա։ Ուրեմ չեր ստորագրում։ Ռազիզադեն իրաս Ադրբեջաները։ Կանանց դիմեց ասեց, մի չեր բանարեք, ինքը պետի ստորագրի, եթե ինքը ստորագրի, պետականում չի ստանա։ Մովսյան շատ լավ տիրապետում էր Ադրբեջանին, շուտ է կավերան ասեց, հետ կուտացա, որ ազատու ես արել։ Եվ… Այսքն հասկացա, որ հանձնաժողովի նախագահի կողմից էր եղել այդ ճնշումը։ Եվ իհարկե ես բանալեց իրաց, որ ասեց, այդ վերազիզադեն լավ ասեց, վերջացրեք, դու գնան, մենք իրլակ դու եկեքան, հետ Հիմա հետևում եք սահմանազատման այս գործընթացին, որ հիմա գնում է, ինչ տպավորություն ունեք, սյուները, որ տեղադրում է շատ արագ կապվել է։ Ես չեմ կարող ասեմ, որ դե դա մասնագիտական բան է, պետք է ճշտվի։ Հետևելը ոնա լսում եմ, բայց ես չեմ կարող ասեմ, իշխանով դա ճիշտ, որտեղ մասնագիտական է դա։ Օրինակ երկու օրում 28-ից 30, եթե չեմ սխալվում, սյուներ են տեղադրվել, այդքան արագ հնարավոր է։ Հնարավոր է, եթե պրոբլեմ չկա։ Եթե կոորդինատները ճիշտ այդ կոորդինատները տեղադրում են և երկու կողմ համաձայն։ Հնարավոր է, հնար է բան չկա։ Բայց մի քիչ հասկացելի։ Տեսեք, դուք ասում եք մի կտոր հողի համար ադրբեջանցիները, նույնիսկ Վլադիմիր Մովսեսյանն են ճնշման տակ պահել, որպեսզի ստորագրի։ Այս իրավիճակում արդյոք դուք նկատի եք ունեցել, օրինակ այս հատվածը թեկուզ, որ ադրբեջանական է, բայց գյուղացու համար էական է այդ հատվածը, դուք ինչպես եք վարվել նման դեպքում։ Երբեք ամեն գիտերը դնելու ժամանակ ճշտվել է ումնա, օգտագործողի ճշտվել է, մեր նկամին անցնա, երբեք դես վեջ չի եղել։ Չէ, ոչ թե վեճին եմ ուզում, այլ ենթադրենք, դա օգտագործվում է հայկական կամ ադրբեջանական կողմից, ինչ են կանել այդ դեպքում, կեսական տարածք ասենք։ Եթե Մովսյանը գիրք կարտակնդ եք, որ 29-ը թե 19,000 հեկտար մեր տարածքից օգտագործում էր Ադրբեջանը, դա հետ ենք բերել, հենց որ է դա խնդիր լուծել։ Նույն բերքաբերի այդ հողատարածները, որ մնացել են, ինչպես է ստացվել այդ գործընթացը, բերքաբերում է մնացել, այլ հատվածներում էլ է մնացել, այդ հատվածները ինչպես է որոշել այդ թվականները։ Կոորդինատներով։ Բայց ինքը հայկականն է, չէ՞ համարվում այդ բերքաբերը, այսինքն ինչպես է որոշել, որ դա պետք է մնա Ադրբեջանի վերահսկողությանը։ 90 թվականի փետրվարի 1-ից մինչև 93 թվականի փետրվարի 1-ը մեր ամբողջ տարածքը սեփականաշտարվել է, եթե մերը չլիներ, չէին սեփականաշտարվել։ Այդպես պրոբլեմ կա։ Այսինքն այն տները, որ սեփականության արդեն իրավունք ունեն, դա արդեն փաստ է, որ մեր տարածքն է։ Դա բնական Ադրբեջան թույլ չէ տա, որ բան է, դա պետք է ձեր մասնագետները որ հասկանան։ Պան Հարությունյան, և ուզում եմ մի փոքր նաև առնադառնանք այս իրավիճակում, երբ որ Ադրբեջանը ուժեղի դիրքերից է հանդես գալիս, կարող է այնպես պատահել, որ նույնիսկ հայկական այդ տարածքները, որ կան, ինքը իր վերահսկողության տակ վերցնի ու այդպես մնա, ինքը դուրս չգա այդ տարածքներից։ Քաղաքական հարցը, երբեք չեմ կարող պատասխանել, դա քաղաքական հարց է, ամեն ինչ հնարավոր է, չէ բան է, մեր բանում, իրականության մեջ, հենց որ չեմ կարող ասեմ, կարող ասեմ։ Պարզապես այդ տարիներին դուք այնպես եք վարվել, որ այդտեղ սահմանամերձ ապրող բնակիչը խնդիր չունենա, հիմա երբ որ առաջ են գալիս, չէ, երբ որ առաջ են գալիս ադրբեջանցիները, այդ հատվածն արդեն խնդրի հարուստ չի դառնում, որտեղ դուք կռվեք տվել այդ մի հողերի համար։ Մեզ ինձ հետ ու է եղել, մեր ժամանակ չի եղել, հենց որ մեր ժամանակ մասնագետները ճիշտ որոշել են տեղը ամեն ինչը։ Ձեր աշխատանքի ավարտ ինչ-որ փաստաթղթով ամրագրվել է, ինչ է, ինչ փաստաթուղթ կա։ Փաստաթղթերը եղել են, գետերը, գետի նկարագրությունը նկարագրել են, այդ փաստաթղթերը պտել են մեկը շրջանում, մեկը գյուղում, հետո
Ռուսների մոտ, մեր մոտ տարբեր տեղերում։ Բայց մեր մոտից գորել է, ինչ եղեն, չգիտեմ, չկա։ Փաստաթուղթը։ Փաստաթուղթ չկա մեր մոտից։ Այսինքն, բայց ստորագրվել է ձեր աշխատանքի ավարտին որևէ փաստաթուղթ։ Ստորագրել օգտեմ Մովսյանի արգես ստորագրել։ Բայց մենք այդ փաստաթուղթը հիմա չունենք։ Չունենք։ Արխիվում էլ անգամ չկա։ Չէ, արխիվը չկարանի գաղտնի բանը։ Կոորդինատները։ Ինչ են չեմ անում։ Ինչպես ավարտը տեղ ունեցավ, այսինքն դուք այդ սահմանը լրիվ հստակեցրիք, հասկացաք, որ էլ խնդիր չկա այդ հատվածում ու աշխատանք ավարտեց հանձնաժողովը։ Ներջեկել դրեցինք, ավարտեցինք։ Մեր հիմնական խնդիրը եղել է կոորդինատները ճիշտ դնել։ Ճիշտ դնել, կոորդինատները ճիշտ դնել, ավարտել։ Հիմա այդ հանձնաժողովներից կան էլի մարդիկ, որոնք կան էս պահին։ Հանձնաժողովների մարդիկ բոլորն էլ մահացած են, չկան։ Եվ ռուսական կողմից եւ եւ ռուսական կողմից եւ մեր կողմից։ Մենակ մի օգ չգիտեմ կա չկա, այդ տարասիկա լոգինով մահացել է, գիտեմ, բայց տարասիկը չգիտեմ։ Գյոդեզիստ է ինքը։ Ինքը Վաշինգտոն, Մոսկվայի բան։ Եկել ես, կենտանի եմ արել։ Առողջություն ձեզ, պարոն Հարությունյան, ձեզ այս ընթացքում ինչ-որ ասել են, կանչել են, հետաքրվել են, ձեր փորձը, այսպես ասեմ, հաշվի առել են։ Մի օգի եկել է։ Պետական կառույցից։ Գյուտեսիստ։ Եկել է հարցերը, որ պատասխանները մազել է, էլի կգամ է, չի եկել։ Դարու արման մի օգի եկել։ Դուք ունեք ինչ-որ նկարներ այդ կամ կոորդինատներ, այդպեսի բաներ են ձեզ մտիշտ։ Չէ, 42